Vorne Carmir Ghiță vor check storagri khaghutyan paymanagire. Carmir Ghiță yete text chamapatasxani Hayastani Hanrapetutyan petakan shahery. Այսօր համապատասխանում է այսօրվա վիճակով կա որևէ փաստաթուղթ, որտեղ ասում են պատրաստ է արդեն ամենայն դեպս ադրբեջանական կողմը ասում են պատրաստ են ստորագրելու։ Եթե լիներ այդպիսի փաստաթուղթ, ես կասեի, որ արդեն ստորագրել եմ կամ վաղ պատրաստվում եմ ստորագրել։ Պրոցեսը ինչպիսին է, մենք մեր արձագանքները ուղարկել ենք Ադրբեջանի եւ դեռ պատասխան չենք ստացել։ Բայց նաեւ հա այդ հարց կար, որ միջև տարվա վերջ պետք է ստորագրվեն, ես ասել եմ, որ մենք պատրաստ ենք ստորագրել եւ ասել եմ, որ մեզնից կախված ամեն ջանք կգործադրենք, որ ստորագրենք, այսօր էլ եմ ասում։ Մենք պատրաստ ենք ստորագրել եւ մեզնից կախված ամեն ինչ կանենք, որ ստորագրենք խաղության փաստաթուղթ։ Ընդ որում, գիտեք, այդ ժամանակ առ ժամանակ մի քանի անգամ եղել է այդպիսի բան, որ այդպես աղմուկը բարձացել, որ այ պատրաստվում է կառավարությունը ինչ-որ թուղթ ստորագրել եւ այլն։ Ես ասում եմ ընդհակառակը, եթե սեղանին թուղթ լինի, որը մենք պատրաստվում ենք ստորագրել, դա ոչ թե վատ լուր կլինի, այլ լավ լուր կլինի, որտեղ նշանակում է, որ մեզ հաջողվել է ի վերջո գալ մի կետի, որտեղ բալանսավորված համարել ենք, որ Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանվում են։ Եվ այստեղ իմի չայլոց ասեմ ձեզ, հիմա արդեն պրոբլեմը ոչ միայն թղթի բովանդակությունն է, այլև թղթի բովանդակության իրագործելու մեխանիզմը, որտեղ նոյեմբերի 9-ին էլ չէ մենք ստորագրված թուղթ ունենք, բայց այսօր փաստն է, որ թուղթը չի կատարվում։ Այսինքն մենակ թուղթ ստորագրել ինքը բավարար չի։ Երբ որ այս ժամանակին ասում են, որ պրոբլեմը խաղության պայմանագիր ստորագրելը չի միայն, այլև դրա իրագործելը, որովհետև մենք կարող ենք խաղության պայմանագիր ստորագրել եւ հաջորդ օրը մի օր հետո կամ 3 օր հետո կարա նոր ռազմական էսկալացիա լինի։ Հարցն այն է, թե ստորագրված թուղթը ինչքանով բերելու, անունը դնենք խաղության պայմանագիր, ստորագրենք, շատ լավ, տեքստն էլ կատարյալ չի լինելու, ես գլխից եկեք բոլորս էլ հասկանանք, բայց ինքը կարող է համապատասխանել բալանսավորված Հայաստանի Հանրապետության շահերին, բայց եթե այդ թղթի գիրառման եւ իրագործման մեխանիզմներ չլինեն, մենք կարող ենք խաղության պայմանագիր անունով թուղթ ստորագրենք եւ մի շաբաթ հետո ստանանք նոր պատերազմ կամ նոր էսկալացիա, այսինքն ամեն ինչ այդքան պարզ չի։ Ես օրինակ շատ կուզեի, որ մենք այսօր ունենայինք թուղթ, ես այսօր Վասուլիսը լիներ այդ խաղության պայմանագրի նրա դրույթների մասին, մեխանիզմների մասին, այդ վատը որ չկա։ Մենք այստեղ էլ մենք մեր բանը, դիտանկյունը պետք է փոխենք։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը, դե այդ իրավիճակում ստորագրված թուղթը էլ եմ ասում, այն ժամանակ բոլորս պատրաստ էինք հրդեհել, բոլորս չէ, շատերը պատրաստ են հրդեհել այս թուղթը, այսօր տեսեք, որ մենք այդ թղթին ենք հղում անում, ասելով, որ Լաչինի միջանցքը պետք է գործի, գերիները պետք է վերադառնան, ես, բայց հիմա ուրիշ պրոբլեմա, երբ որ ասում ենք Ադրբեջանի պայմանագրաունակություն, այդ նկատի ունեմ, որ միշտ չի, որ ստորագրված թուղթը իրագործվում է, և դա պրոբլեմի երկրորդ կողմը։